Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այստեղ եք, ձեր նախ տրամադրությունը եւ ձեր ուղերձը այստեղից, տեսնում եմ, որ պարբերաբար ձեր մտահոգություններն եք իսում նաեւ սոցիալական ցանցում, ինչ եք կարծում, այս պայքարը, այս գործընթացը կդառնա համապետական, հաշվի առնելով այսօր արդեն հանրապետությունում տեղի ունեցող մի քանի բողոքի ակցիաները։ Կդառնա թե չէ, դժվար է կանխատեսել, բայց մենք այդպեսի ցանկություն ունենք, այսինքն այդպես ենք կարծում կամ այդպես ենք ուզում։ Եվ նպատակը միայն նա չի, որ օրինակ step-step միայն Տամուշի, Գիրանց, Ոսկեպար կամ Բաղանիս կամ Բերքաբեր այդ համայնքների խնդիրը չի, այստեղ համահայկական եւ համընդհանուր բոլորիս խնդիրը։ Եվ շատ ուրախ եմ ես այսօր, որ ամբողջ Հայաստանով մեկ օջախային այսպիսի step-step ինքնաբուխ ակցիաներ են տեղի ունենում։ Բոլորս հասկանում ենք, որ այս ակցիաների միավորող Թատերաբեմը Երևանն է, քաղաքամար Երևանն է, եւ Երևանում պետք է շատ արագ կապիտալիզացիա ենթարկվի այս համընդհանուր օջախային շարժումները։ Ես կարծում եմ, որ սա համընդհանուր մտահոգություն պետք է դառնա, եւ անկախ նրանից, թե այսօրվա սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները ինչ ընթացքով կընթանան, շատ լավ կլինի, որ մենք մեր գործողություններով, համընդհանուր գործողություններով կարողանանք կասեցնել այդ գործընթացը, եւ ոչ թե մեր նպատակը նաե որ սահմանագծում կամ սահմանազատում չիրականացվի, այլ դա իրականացվի առնվազն մեր ժողովրդի, մեր պետության կամ մեր պետությունը ներկայացնող իշխանավորների ճիշտ կեցվածքով, ժամանակավրեպությունը հաշվի առնելով եւ ողերիմ հարևան երկրի շփման սահմանագծով մեկ, այսինքն համընդհանուր համապարփակ այդպիսի գործընթաց գնա միջազգային նորմերին համապատասխան։ Հետևաբար այսօրվա մեկնարկած այս սահմանագծում սահմանազատումը դա ըստ էության իրենից ներկայացնում է հայրենիքը մաս-մաս հանձնելու մի գործընթաց, որին որ մենք բոլորս դեմ ենք, եւ այս օջախային անհամաձայնությունները պետք է իրենց համընդհանուր, այսպես ասած, համընդհանուր հանգուցալուծումը ունենան քաղաքամար Երևան։ Ես կարճ ձևակերպեմ, Թատերաբեմը փողոցն է, Թիրախը ազգային ժողովը։ Պետք է անապահ սկսել իշխանապողության գործընթաց օրենսդրության համապատասխան։ Այսինքն ազգային ժողովին պետք է պարտադրել, որ ազգային ժողովը անվստահության գործընթաց սկսի այսօրվա կառավարության ղեկավարի նկատմամբ։ Նույնը թերապողության սցենարով համ արտիկելի հրապարակից ստիպել են, բայց մի անգամ փողոցը ընտրելա, մենք տեսել ենք ինչ արի եղան։ Փողոցը ոչ թե պետք է ընտրի, այլ փողոցը պետք է պարտադրի, որ այդպիսի ինտրուդուցիա տեղի ունենա ազգային ժողովում։ Փողոցը նաև առաջնորդ է այդ պահին էմոցիոնալ կերպով, նաև առաջնորդ է ընտրում եւ հետո ճնշում է գործադրում փողոցարանի վրա, որը հետեւաբար առաջնորդություն իրականացնելու համար այսօրվա քաղաքական դերակատարում ունեցողները պետք է քաղաքական կամք ունենան եւ համախմբվեն, եւ համախմբության արդյունքում իրենք իրենց մեջից ժողովրդի պահանջով ընտրեն լիդեր, որը համընդհանուր առմամբ ընդունելի է, եւ այդպիսի լիդերներ կան։ Պարոն Անանյան, մասնագիտական դիտարկումներով կուզեի անդրադառնալ նաև հաճախ այն փարատման իշխանությունների կողմից, որ շատ լավ կլինի 50 մետր են կողմ կլինի ադրբեջանցին առևտուր կանեք, գազ կստանաք, հենց այդ գազի առաջարկը արդեն հնչեցրեց նաև Ալիևը, դրան էստեղից արձագանքեցին, որ շատ լավ գաղափար է։ Իսկապես էս հերանեկարը ողջունելի հերանեկար է։ Հերանեկարը ամենայն դեպս տեսանելի ապագայում տնտեսական առումով ինքը իրագործելի չի, որովհետև Ադրբեջան գազ ստանալու համար էլեմենտար պետք է համապատասխան ենթակառուցվածքներ ունենալ, որը որ գոյություն չունեն։ Հետևաբար տեսանելի ապագայում դա իրագործելի չի մեկ։ Երկրորդ, անվտանգային տեսանկյունից, եթե դու փաստացիկ ու թշնամուց էներգետիկ կախվածության մեջ ես գցում ամբողջ տնտեսությունը, դա ոչ թե տնտեսական անկախությունն ես խաթարում, այլ նաև քաղաքական առումով դառնում ես վասալային երկիր, կախվածություն ես ունենում քո ճշտամի երկրից։ Այսինքն այստեղ տնտեսական կոմպոնենտը առանց քաղաքական կոմպոնենտի հետ վերլուծելու, ասենք, իրատեսական չի։ Ինչ նշանակում առևտուր կանենք, երկիրը առևտրով չեն պահում։ Երկիրը առևտրով չեն պահում, եւ ընդհանրապես եթե դու ուզում ես սահմաններդ բացես ու օրինակ Թուրքիա եւ Ադրբեջանը դու ուզում ես առևտուր անես, դա Հայաստանի տնտեսությունը վերահացում կամ Հայաստանը վերահացում միջինից մի քիչ բարձր որակ ունեցող ապրանքների շարքային մի հատ շուկա,
դա նշանակում է, որ քո արտադրական կարողություններն ու հզորությունները քո արդյունաբերությունը հանգում ապրում, եւ դու դառնում ես թուրքական ապրանքների սպառող։ Այսինքն այդ առումով էլ տնտեսական առումով դու կախվածության մեջ ես մտնում, էլի քո ոխերիմ երկու հարևանների արդեն տնտեսական առումով կախվածության մեջ ես։ Տնտեսության առումով այն ինչ որ ասում են, պոտենցիալ չունեցող եւ սխալ ճանապարհ, այսպես ասած, ղորջ-ղորջող մի բան է։ Դա չունի հեռանկար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։